եթե խոսում ես AI մասին, արհեստական բանականություն, բոլորը սենց հավասար է ChatGPT։ Եվ լինում է, որ արհեստական բանականությունը հալյուցինացիաներ է առաջացնում իր մոտ։ Ենթադրենք դպրոցականը կամ ուսանողը արգելել դա օգտագործել։ Արհեստական բանականությունները, լինի DeepSeek-ը, ChatGPT-ն, Gemini, Copilot եւ այլն, դրանք ինչ-որ քաղաքական երանգներ ունենում են։ Եթե ինչ որ դες պետք է լավ նյութ, լավ պատասխան, դուք պետք է իրան ճիշտ որակավորում տաք, թե ինքը ով է, խի է, ինչ է։ Ոնց տարբերես դա, օրինակ, իսկանից, կեղծ է, իսկական է, ինչ է, կա ինչ-որ ձևեր։ Դու կարող ես տեսանյութը ներբեռնել, ինչ որ կամ լինկը ուղարկել, ինքը կստուգի ու կասի, դա արհեստական բանականության գեներացված է, թե չէ։ Եթե ես գիտեմ, որ դա արհեստական բանականությամբ գեներացված է, հիմա դրա արժեքը կորում է։ ChatGPT-ն քեզ չի օգնելու իրավական ու բժշկական հարցերում։ Դու չես կարող տարբերես դա համակարգիչը, թե մարդը։ Կարելի ասել, որ դա սենց է գագաթնակետն է։